հայ-ռոմեական լայնածավալ պատերազմն արդեն իեղություն էր։ Չհասնելով վճռական հաղթանակի, Լուկուլոսը ստիպված էր իր լեգիոններով շարժվել երկրի խորքերը։ Հարկավոր էր ստեղծել իրավիճակ, երբ Տիգրանին չէր մնա այլ ընտրություն, քան պարտադրված խաղաղությունը Հռոմի պայմաններով։ Սակայն Լուկուլոսին և իր լեգիոններին սպասում էր հյուծիչ և երկարատև պատերազմ։ Ժամանակ այս դեպքում գործում էր հռոմեացի զորավարի դեմ։ Յուրաքանչյուր օրը հակառակորդի տարածքում առաջացնում էր նորանոր խնդիրներ, կապված ինչպես զորքերի պարենավորման, այնպես էլ լեգիոնականների շարքերում կարգապահության հետ։ Այս ընթացքում հայոց տիրակալը հավաքեց, վերադասավորեց ուժերը, արդեն բուն հայկական ուժերից ստեղծեց նոր ստեղծման բանակ և պատրաստվեց հետագա պայքարին։ Ինքը Լուկուլոսը, որը հայտնվել էր ռազմավարական ստեղծման փակուղի մեջ, այլևս իրեն այլ երկ չէր մնում, քան շարունակել պատերազմը, և այս առումով տրամաբանական է, որ որոշվեց հարված ուղղել արդեն հայոց երկրորդ մայրաքաղաքին, այսինքն Արտաշատին։ Ժամանակի լավագույն մարտական մեքենան անցնելով Մեծ Հայքի տարածքով ուղևորվում էր դեպի Տիգրանյան Հայքի գլխավոր քաղաքը, որի գրավումն ըստ Լուկուլոսի կստիպեր արքայից արքային նստել բանակցությունների սեղանի շուրջ։ Մայիսի սկզբներից, Քրիստոսից առաջ 68 թվականի հռոմեական բանակը երթարշավ է սկսում Տիգրանակերտից դեպի Արտաշատ, և այս առումով շատ հատկանշական է, որ այստեղ մոտավորապես 220 կիլոմետր, և այդ 220 կիլոմետր հռոմեական ռազմական մեքենան կարողանում է անցնել ընդամենը 3 ամսում կամ 4 ամսում գրեթե, այսինքն եթե ընդունենք, որ լեգիոներների սովորական մարտաշավի չափը օրական 20 կիլոմետր էր, այլ դեպքերում իրենք սա պետք է անցնեին մոտ 15 օրում, բայց այստեղ իրենք դրա համար ծախսեցին 6 անգամ ավելի ժամանակ։ Զորաշարժին զուգահեռ հռոմեացի զորավարը ծրագրում էր քանակական առավելությունից օգտվելով ջախջախել հայկական բանակի առանձին զորամասերը։ Այսպես օրինակ, Դաունի շրջակայքում Լուկուլոսն իր զորքերով փորձեց շրջափակել և վերացնել մի հրդադ 6-րդ և պատորին և իր գլխավորած 20,000-անոց զորագունդը։ Իրենց իսկ բանակատեղիում պաշարված հայկական ծանրազեն հեծյալներն ու հետևակը կատաղի դիմադրություն սկսեցին, այս կերպ տապալելով հռոմեացի զորավարի հարձակումը։ Հաջորդ փուլում արդեն Տիգրանը հայկական թեթև հետևակով և հեծելազորով շեշտակի արված հասցրեց հռոմեացիների թիկունքից։ Լուկուլոսի բանակը մատնվեց խուճապի և խախտեց մարտակարգը, ինչի շնորհիվ միրդատին հաջողվեց իրեն վստահված ուժերի հետ միասին մարտերով դուրս գալ պաշարումից և հեռանալ։ Այդ օրը հռոմեացիների կորցրի մոտ 2000 մարդիկ, մինչ հայկական ուժերի կորուստները կազմել էին 500 զինվոր։ Հայկական հողի վրա հռոմեական լեգիոնները անսահման հարստությունների և փառավոր հաղթանակների փոխարեն ստացան երկաթև և հոգնեցուցիչ քայլ արշավ։ Իրավիճակը առավել բարձրացնում էին նաև հայկական ուժերի հաճախակի անսպասելի և հուժկու հարվածները։ Ունենք մի քանի հաղորդումներ անկանոն մարտավարությամբ ընթացած ընթարումների մասին, բարեբախտաբար դրանք մեծ հնարավորություն են տալիս ասել, որ հայերը այդ ժամանակ որդեգրել էին հակառակորդին հուծելու, արյունաքամանելու ռազմավարություն, որի վերջնանպատակն էր վճռական ճակատամարտով ի վերջո կանգնեցնել վերջինիս։ Նորից մի պահ կանգ առնենք և հիշենք, որ դեռևս հռոմեական ռազմական մեքենան քանակական գերակշռություն էր, և այս պայմաններում բայց սխալ էր բաց ճակատամարտի մեջ երկրորդ անգամ մտնել իրենց հետ։ Երամսյա հյուծիչ քայլարշավից հետո հռոմեական ուժերը հասան Արարատ նահանգի կենտրոնական հատված։ Արևելյան գերտերության երկրորդ մայրաքաղաքը տեսանելի էր, և հռոմեացիները ճամբարեցին Արածանի գետի մոտ։ Այսպես թե այնպես Քրիստոսից առաջ 68 թվականի սեպտեմբերի 14-ի երեկոյան հռոմեական ռազմական մեքենան հասավ Արածանի գետի վերին հոսանքներին, ամենամոտավոր իմաստով ներկայիս Մասիս լեռան արևմտյան լանջերին, որից հետո արդեն շրջանցելով Մասիսը հյուսիսից և անցնելով Արաքս գետը, հակառակորդը արդեն կարող էր ուղիղ իջնել դեպի Արտաշատ։ Այժմ նա շարժվեց դեպի Արտաշատ, Տիգրանի մայրաքաղաքը, որտեղ գտնվում էին թագավորի մանկահասակ երեխաները և նրա կանայք։ Լուկուլոսը ենթադրում էր, թե Տիգրանն այս քաղաքն արդեն առանց մարտի չէր զիջելու։ Լուկուլոսը շարժվում էր դեպի այդ քաղաքը, և Տիգրանը չէր կարող այս հանդուրժել։ Նա իր զորքերով շարժվեց և 4-րդ օրը բանակեց ռոմեացիների մոտ, որոնցից իրեն բաժանում էր Արսանիաս գետը։ Պլուտարքոս Տիգրանը հաշվի էր առել նախորդ մարտերի փորձը։ Նոր ճակատամարտը հայոց արքան պատրաստում էր վարել նոր ռազմավարությամբ։ Հռոմեական ռազմական մեքենայի որդեգրած մոդելին հայոց արքան ծրագրել էր հակադրել սկյուտների մարտերի վարման մոտեցումը։ Ճակատամարտը մի քանի առումով էր բացառիկ։ Նախ նստակյաց ժողովրդի կողմից այսպես կոչված սկյուտական մարտաձևի կիրառում սա առաջին օրինակներից մեկն էր։ Մարտաձևի էությունը կայանում է նրանում, որ
կարճ հակառակորդին հեծելազորային ուժով հարվածես հասցնում, դիմում ես կանխամտածված փախուստի, հակառակորդը քեզ սկսում է հետապնդել եւ այդ պայմաններում խառնում է մարտակարգը, կտրվում է հիմնական ուժերից եւ դրանից հետո դու անակնկալ իրեն հարվածես հասցնում։ Արքայից արքայ այդ որոշումը ամենևին էլ պատահական չէր։ Տիգրանն առաջնորդվել էր պարտադրվող մարտի պայմաններում առավել արդյունավետ մարտավարական մոդելի ընդրության անհրաժեշտությամբ։ Հարկավոր է ձեռքի տակ եղած ստորաբաժանումների միջոցով հնարավորինս ճշգրիտ գործել եւ կասեցնել թվային գերակշռություն ունեցող ռոմեական բանակի առաջխաղացումը։ Ինչը ստիպեց հայոց տիրակալին այս մարտավարությունը կիրառել, դա այն էր, որ այդ ժամանակ հայկական հետևակը եւ հեծելազորը դեռևս լիարժեք պատրաստ չէին հռոմեական հետևակին ու հեծելազորին հավասար համակարգված մարտ տալուն, իսկ եթե միայն հեծելազորով հայոց տիրակալը դուրս գար հակառակորդի հեծելազորի եւ հետևազորի դեմ, դրա արդյունքը կարող է շատ վատ լինել եւ արդյունքում ոչվեց խապկանք կիրառել։ Սեպտեմբերի 15-ի առավոտյան հռոմեական բանակը դուրս եկավ ամրեցված ճամբարից եւ մարտակարգ ընդունեց։ Տեղեկանալով, որ հայկական բանակը գտնվում է մոտակայքում, Լուկոլոսը իր ուժերը հանեց ամրացված ճամբարից եւ մարտակարգ ընդունեց այն պայմաններում, երբ որ հայկական բանակը դեռևս տեսանելիության սահմաններում չէր։ Մարտակարգի առաջին շարքում տեղակայվեցին հեծելազորային ուժերը, երկրորդ շարքում կահորդների բաժանված լեգիոներները։ Հայկական ուժերը նույնպես դուրս եկան մարտադաշտ։ Առաջին շարքը կազմող մարտպետական գունդը, ինչպես նաև Իբերիայի եւ Ատարպետական այթագավորությունների Միացյալ բանակի թեթև հեծելազորը հարձակվեցին հակառակորդի հեծյալների վրա։ Թվում էր, թե ամեն ինչ գնում է հռոմեական զորավարի նախատեսված ձևով, քանի որ հեծելազորային մարտ կընթանար եւ այդ ժամանակ հետեւակը իր վճռական խոսքը կասեր, սակայն հայկական հեծելազորը չմտնելով հարատեւ մարտի մեջ հակառակորդի հեծելազորը դիմեց կանխամտածված նահանջի։ Ոգևորված սրանից հռոմեական հեծելազորը խախտեց իր դասավորությունը եւ սկսեց հետապնդել կարծես թե փախուստի դիմող հայկական հեծալներին, թեթև հեծալներին, ընդ որում հայկական թեթև հեծալները հեռանում էին ճակատը բացելով, այսինքն երկու ուղությամբ բացելով ճակատային հանդիպակացը։ Հռոմեական հեծելազորի հետ մի փոքր ընթարվելուց հետո ծրվեցին այս ու այն կողմ։ Հռոմեական հեծյալները նրանց հալածելով նույնպես ծրվեցին տարբեր կողմեր։ Այդ պահին երևաց Տիգրանի հեծելազորը։ Լուկուլոսը, տեսնելով ձիավորների շքեղությունն ու բազմությունը, վախեցավ եւ հրամայեց իր հեծյալներին դադարեցնել հետապնդումը։ Պլուտարքոս այս զորաշարժի արդյունքում հետևակից բավականին հեռացած հեծելազորը անօգնական ու փակուղային վիճակում էր։ Հաջորդիվ շեշտակի եւ սեպաձև հարձակումով հայկական ծանր հեծելազորը մխրճվեց հռոմեական հեծյալների խառնված մարտակարգի մեջ։ Կարճ ժամանակ անց ճակատամարտը հռոմեական հեծելազորի համար ավարտված էր։ Հռոմեական հեծելազորը դադարեց գոյությունալ, լեգիոներները մի փոքր փորձեցին օգնության գալ, զգացին, որ չեն հասցնում եւ նորից կանգնեցին պաշտպանական դրության մեջ։ Փաստորեն մի քանի ժամ տևած այս մարտավարական հնարքի արդյունքում հակառակորդը զրկվեց հեծելազորից եւ արծանի ճակատամարտի նոր փուլում արդեն հայկական հեծելազորը դուրս եկավ հռոմեական հետևազորի դեմ։ Հռոմեական բանակը հայտնվել էր ճգնաժամային իրավիճակում, այսուհետև հետևակը անպաշտպան էր հայկական հեծյալների հարձակումներից։ Լուկոլոսը ուղղակիորեն չէր կարող ոչինչ հակադրել հայկական արագաշարժ հեծելազորին։ Եվ այս ընթարման ժամանակ հռոմեացի հեծյալներին թշնամու հեծելազորը դժվարին դրության մատնեց։ Այսուհանդերձ թշնամիները որևէ վնաս չկրեցին, այլ ետ դառնալով եւ հետապնդողներին նետահարելով շատերին իսկույն սպանեցին, իսկ շատ շատերին էլ վիրավորեցին։ Դիոն Կասիոս։ Արդյունքում հայկական հեծյալ նետաձիգները իրենց շեղընթացը բազում անգամներ կրկնեցին, ընդ որում հռոմեական պատմիչներ Դիոն Կասիոսը ցավով նշում է, որ հայկական աղեղները շատ հզոր էին, նետերը թունավորված էին, ունեին ծռված ճանկեր, ըստ նետասլակները դուրս էին գալիս շատ հեշտությամբ նետի վրայից եւ դրանք եւ մարդուն նույնիսկ վիրավորելուց էլ շատ ծանր ցավ էին պատճառում եւ հաճախ վիրավորներին մահվան էին բերում։ Շեշտակի հարվածների արդյունքում հռոմեական բանակը ստիպված էր նահանջել, մարտի դաշտում թողնելով շուրջ 30 000 մարդիկ, որոնց թվում գլխովին ջախջախված հռոմեական հեծելազորը։ Օրը վերջացավ հռոմեական բանակի համար շատ ծանր վիճակում, երբ որ նույնիսկ բարեմիտ տրամադրված հռոմեական պատմիչները վկայում են, որ շատ ծանր էր Լուկոլոսի բանակի վիճակը, սպանվածները եւ ծանր վիրավորները շատ-շատ էին,
բանակը կորցրել էր իր հեծելազորը, որը ապագայում եւս մարտավարական փակուղին էր ապահովում իր համար, եւ ընդհանրապես արդեն որևէ հեռանկար չկար դեպի Արտաշատ շարժվել։ Լուկոլոսը դադարեցրեց առաջխաղացումը եւ սկսեց կանոնավոր նահանջը իր զորքին միացնելով նախկինում տեղակայած բոլոր կայազորային ուժերը։ Արջևում ցրտաշունչ ամիսներն էին եւ հակառակորդի նահանջող բանակին հարկավոր էր ձմեռելու պատրաստվել։ Հյուսող պատերազմը թևակոխեց նոր փուլ։ Հայոցական անցավ ռոմեական ուժերի հաղորդակցության բոլոր ուղիների ոչնչացմանն ու ռոմեական մեծաթիվ բանակի շուրջ օղակը սեղմելուն։ Այսպես, առաջին թվացյալ հաղթանակից հետո ռոմեացի անվանի զորահրամանատարը Տիգրանյան Հայաստանում հայտնվեց փակուղում, որտեղ հաղթող բանակից լեգիոնները վերածվեցին ընդամենը մեծականակ զորամիավորման, որը ստիպված էր պայքար մղել գոյության համար, մնացեք խաղաղությամբ եւ հիշեք, որ հաղթում է այն կողմը, որը վստահ ոչ թե սպառազեն բռունցքին, այլ ներազեն գերազանցությանը։ Թեպետ մենք փոքր ազու ենք եւ թվով շատ ժամանակապակ, բայց մեր աշխարհում էլ գրելու եւ հիշատակելու արժանի շատ ծրագրեր կատարվում են։